30 անհատից բաղկացած թիմ ղեկավարելը հեշտ գործ չէ, նույնիսկ եթե այդ անհատները անշունչ են, վիրահայ տիկնիկագործի մոտ դա լավ է ստացվում։ Արմեն Հովանիսյան, վարպետ տիկնիկագործ, հեղինակային շրջիկ տիկնիկային թատրոնի հիմնադիր։ Երբ ասում ենք թատրոն, սովորաբար պատկերացնում ենք այս շենք, բեմ, դահլիճ, Արմեն Հովանեսյանի թատրոնը ինչ է? Սնդուկ։ Փորձում եմ, որ ինչ որ մի մարզում, ինչ որ մի հայ երեխա հնարավորություն չունելու հասնի Թիֆլիս ներկայացում դիտելու, ես վերցնում եմ իմ նախատատերի սնդուկները, դարսում տիկնիկները սնդուկի մեջ ու ինքս հասնում այդ երեխաներին։ Ես որ հարցում են թատրոնը ինչից է ստեղծվում, ասում եմ թատրոնը ստեղծվել է աղբից։ Դիտեք կիրակի ժամը 23-ին։